Եվ վերջում վերադառնալով օրվա խորհրդին Հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին, Թաթա Սիմոնյանը Pan Armenia Media Group-ի հետ համագործակցությամբ ներկայացնում է նոր տեսահոլովակ։ Իմ հյուրերն են Armenia հեռուստաընկերության գլխավոր պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանն ու Թաթա Սիմոնյանի պրոդյուսեր Գրիգոր Նազարյանը։ Երանի տեսահոլովակը ոչ այնքան Հայոց ցեղասպանության մասին է, որքան գլոբալ հայկական երազանքի մասին է։ Ինչու Թաթա Սիմոնյանը որոշեց անդրադառնալ այս թեմային։ Ինչ դու նա այդպես հատուկ որոշում իր մոտ չեղավ, երկը ինքնաբուխ է ծնվել իր մոտ, դա այդպես ինքը գրվեց, ուղղակի համեմատություն չտանելով ուրիշ գործերի մեջ, ուղղակի այս երկի մեջ բոլորս կգտնենք, ամեն մեկը իրեն կգտնի, կգտնի իր պատմությունը։ Ռուբեն, ինչու հենց Armenia TV-ին եւ ինչու հենց ապրիլի 24-ին։ Armenia հեռուստաընկերությունը բոլորինն է։ Մենք խորհրդանշում ենք այդ Armenian, այդ երկիրը, որը բոլորինն է։ Եվ երբ առաջի անգամ լսեցինք այս երգը Դավիթի հետ Բաբախանյան, շատ էինք ազդվել երգի բարերից, որովհետև Թաթան կարողացել է մեր բոլորի թակուն երազանքները, կախված մեր հողի, մեր երկրի հետ, հա, իմի բերել, բարերի վերածել եւ երաժշտության տալ եւ ստանալ մի այնպիսի գործ, որը չի կարող չհուզել ցանկացած հայի, կապ չունի ինքը որտեղ է ապրում։ Շնորհակալություն Ռուբեն, շնորհակալություն Գրիգոր։ Հարգելի հեռուստատողներ, այժմ առաջին անգամ Պոստֆակտումի եթերում կցուցադրվի Թաթա Սիմոնյանի Երանի տեսահոլովակը։ Դուք վայելեք, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Երաս տեսա ես մի գիշեր, ախ Երանի այդպես լիներ, ծաղկած լանջին Արարատի, հայոց կառներն էին արոտի, ախ Երանի երազս կատարվի, Վանածովից մինչև Արցախ, Սասուն ու մուշը արդահանանին, նորից տունգան լինեն ուրախ, ու երկու ափերին էլ արաքսի, ապրենք հանգիստ լինենք խաղաղ, Երանի, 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 երազս կատարվի, ոչ թե երազ, այլ երազանք, ամեն մեկն իր սրտում ունի, օրինակ ես մարութավանք, Չայից մինչև Զեյթուն, Գետաշենը, Ադանան ու Արուսը, վերջապես վերադառնան տուն, որ երկու ափերին էլ Արաքսի, հայոց աշխարհ լինի կանգուն, Երանի, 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 երազս կատարվի, Երանի, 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 երազս կատարվի, Oh,
պատմությունը քո դարավոր Ով խաթարեց իմ Հայաստան Աստծո առաջ է մեղավոր Ու կտեսնի նա Դատաստան Ախ երանի երազեց կատարի Մասի սարից մինչև Սիփան Անաշկերտը դաշտերը տարանի Ու Կիլիկիան նորից հետ կան Ու երկու ափերին էլ առաքս Հայերի աշտերը ծփան Երանի, երանի Yerazes, Katarni. Yerani, Yerazes, Katarni. Yerani, Yerazes, Katarni.